Հայաստանը հայտնվել է տարածաշրջանային կենտրոնների շահերի բախման կիզակետում։ Խոսքը իհարկե առաջինը վերաբերում է Սյունիքին, որտեղ էլ այդ բախումը տեղի է ունենում։ Այսօրվա իշխանության վարած քաղաքականության արդյունքում Հայաստանը վերածվել է Մինի-Սիրիայի։ Մյուս կողմից որոշ ուժային կենտրոններ սկսում են խրամատավորվել, որի վառապացույցներից մեկը Իրանի և Ադրբեջանի հարաբերություններն են։ Սակայն սա այսբերգի միայն տեսանելի մասն է։ Իրականում դա վերաբերում է Իրան-Թուրքիա և Իրան-Իսրայել հարաբերություններին։ Պատահական չէր նաև Հնդկաստանի ակտիվությունը տարածաշրջանում։ Համոզված եմ, այդ բլոկում առկա է նաև Չինաստանը։ Շահերի բախումը հենց Հայաստանի տարածքի շուրջ է լինում, բայց Հայաստանի դերակատարումը բավականին ցածր է, ընդգծեց քաղաքագետը։ Քաղաքագետի համոզմամբ տարածաշրջանում Ռուսաստանն այլևս չունի որոշումներ ընդունելու մոնոպոլիայի իրավունքը։ Ռուսաստանը հասկանում է, որ անկախ տարբեր վերլուծություններից և գեոքաղաքական մանիպուլյատիվ հնարքներից, իր դիրքերը մեր տարածաշրջանում զգալիորեն թուլացել են, քանի որ ավելացել է Թուրքիայի ներկայությունը։ Այս պարագայում կարծում եմ, երբ Թուրքիան որոշում է իր դիրքերն ուժեղացնել կոմունիկացիաների երաշխավորման շուրջ, դա չի կարող չմտահոգել Ռուսաստանին։ Իրանի բավականին կոշտ դիրքորոշումը Ռուսաստանին թույլ է տալիս զսպել Թուրքիայի և Ադրբեջանի ամբիցիաները։ Ըստ նրա, ֆորմալ առումով Ռուսաստանը քիչ թե շատ նեյտրալ դիրք է գրավել, սակայն խորքային առումով դեմ չէ, որ Իրանը դրսևորի իր ամբիցիաները և փորձի զսպել Թուրքիայի ախորժակը։ Պարոն Խաչատրյան, դուք այս օրերին գտնվում էիք Վրաստանում, շփումներ եք ունեցել վրաց քաղաքական գործիչների հետ։ Մշտապես առաջ եք քաշել այն տեսակետը, որ Հայաստանն ու Վրաստանը որպես քրիստոնյա երկրներ պետք է միահամուր գործեն։ Այժմ Վրաստանի վարչապետը հետաքրքիր նախաձեռնությամբ է հանդես գալիս, ուզում է միջնորդ լինել հայ-վրացական հարաբերություններում։ Օրերս նաև Հայաստանում էր, ինչպես եք գնահատում Վրաստանի հնարավորություններն այս հարցում։ Խաչատրյան, 90-ականներին, երբ Վրաստան-Հայաստան կարող է չլիներ, ոչ մի Եվրոպա ու ԱՄՆ այդ մասին չէր մտածում։ Պայքարում էին անձեր, հայեր ու վրացիներ, իրար հաց էին տալիս, իրար փրկում։ 4-5 տարի Մարնեուլիի ճանապարով ոնց էր այդ ապրանքները գալիս Հայաստան, երբ այն 80%-ով ադրբեջանաբնակ էր։ Ոչ մեկ այդ հարցերը չի տվել։ Այն ժամանակ չկար գովազդ, առևտրականները, բանկիրները չէին կարող ցույց տալ, որ մեկին մի կոպեկ փող են տվել։ Մարդիկ անում էին իրենց երկրների համար։ Ահռելի ծանր վիճակ էր Վրաստանում, համարյա երկրի վերացում էր գնում։ Նույնիսկ Շևարնաձեն մի պահ Հայաստանի առաջին նախագահից խնդրեց զորք մտցնել Վրաստան։ Ոնց է ապրել ու ոնց է փրկվել երկիրը, այսօր ոչ ոք այդ մասին չգիտի։ Տարածաշրջանում այսօր այնպիսի վիճակ է, որ երկու քրիստոնյա երկրները պետք է բռունցքվեն, պայքարեն միասին։ Իսրայել, Պակիստան, Ադրբեջան, Թուրքիա տանդեմին պետք է պատասխան տրվի։ Այս քաոսի մեջ երկու փոքր երկիր ու ժողովուրդը ոնց պետք է դիմանան, ոնց որ առաջ չինովնիկը սա չեր անում, այնպես էլ հիմա չի անելու։ Ուժեր են պետք ուղեղային կենտրոններ, որոնց միջոցով ամբողջ աշխարհի հզորներին պետք է ստիպել հաշվի նստել։ Դրական եմ գնահատում հանդիպման փաստը, բայց ինչ կարող են անել ստեղծված իրավիճակում երկու վարչապետները։ Հարց. Ձեր կարծիքով սա Վրաստանի առանձին նախաձեռնությունն է, թե այլ երկրներ են կանգնած այս ամենի թիկունքում։ Մի կողմից Միացյալ Նահանգները, մյուս կողմից չի կարելի բացառել նաև Թուրքիայի հնարավոր մասնակցությունը։ Խաչատրյան, իմացեք, ցանկացած երկիր ունի իր շահերը։ Սա վերաբերում է ոչ միայն հզոր երկրներին, այլ նաև փոքրերին։ Ընդ որում գլխավորը մեծ պետությունների շահերն է։ Հետո նորմաներ հարցերի շուրջ համաձայնության են գալիս, թե ինչպես գոյատևեն մեր երկրները։ Բոլոր աշխարհակաղակական խնդիրներին զուգահեռ Հայաստանն ու Ադրբեջանն անընդհատ իրար հետ կռվում են, իրար կոտորում։ Մի անգամ մեկն է ուժեղ, մյուս անգամ մյուսը։ Վերջի վերջո պետք է նստենք ու միասին լուծենք այդ բոլոր հարցերը։ Ցանկացած հզոր երկրի մուտք ավելի մեծ խնդիրներ է առաջացնելու։ Համաշխարհային տնտեսական ճգնաժամի կորոնավիրուսի պայմաններում հզոր երկրները պետք է իրենց խնդիրները թողնեն ու մտածեն մեր նման փոքր երկրների մասին։ Դուք հավատո՞ւմ եք դրան։ Ես չեմ հավատո՞ւմ։ Դրա համար էլ առաջարկում են ստեղծել ուղեղային կենտրոններ ու աշխատանք իրականացնել։ Չէ՞ որ Չինաստանն էլ խնդիրներ ունի, Թուրքիան եւս։ Ուղեղային կենտրոնները պետք
պետք է աշխատեն ու հարցերը ճիշտ տեղերում բարձրացնեն, գնահատական տան, իրենց երկիրը փրկեն։ Ու դա գովազդային հարց չէ, ժողովրդի հետ կապ չունի։ Դրանք այն մտածողներն են, որոնք պատասխանատվությունը վերցնում են իրենց վրա։ Դա ընտրության հարց չէ, պետությունը, խորհրդարանը ոչինչ չի կարող անել։ Հարց. Թուրքիան ու Ռուսաստանը ակտիվորեն քննարկում են 3 գումարած 3 ձևաչափը։ Վրաստանը կարծես հերքում է իր մասնակցության հնարավորությունը, իսկ Հայաստանից դեռ հստակ պատասխան չկա։ Ձեր կարծիքով այդ ձևաչափն ինչ հնարավորություններ ունի։ Խաչատրյան. Ոչ մի հեռանկար չունի, թող նախ 1 գումարած 1-ը լուծեն, նոր անցնեն 3 գումարած 3-ի։ Մի անգամ ինձ հարց տվեցիք, ինչու է ընդդիմությունն այս վիճակում։ Ես էլ պատասխանեցի, նախ թող դիմություն լինի, հետո ընդդիմություն կստեղծվի։ Հիմա էլ ասում եմ, նախ թող 2 հոգի իրար հետ ընդհանուր շահ գտնեն, նոր մնացածին անցնեն։ Պուտինը խոսեց Արցախի մասին ու կրկին սպառնաց պատերազմով։ ԱՊՀ անդամ երկրների ղեկավարների հետ տեսակոնֆերանսում ՌԴ նախագահ Պուտինը հայտարարեց, որ ՌԴ խաղաղապահ զորախումբը Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի երաշխավորն է։ Մեկնաբանելով Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի ելույթները Ղարաբաղում իրավիճակի եւ ռուս խաղաղապահների աշխատանքի վերաբերյալ, Պուտինը նշեց. «Այս ամենը եւս մեկ անգամ հաստատում է մեր ռուսական իմաստությունը, որ նույնիսկ խաղաղությունն ավելի լավ է, քան լավ պատերազմը»։ Ըստ ամենայնի, հենց Պուտինի ռուսական իմաստությունը հաստատելու համար էին Բաքվի զինվորականները հարձակվել Արցախի ՊԲ դիրքերի վրա, վիրավորելով 6 հայ զինծառայողի, ինչպես նաև կրակել այլ ուղություններով։ Ռուս խաղաղապահների հրադադարի ռեժիմի երաշխավորությունը վերաբերում է Մոսկվայի ծրագրերի իրականացմանը, Բաքվի համապատասխան դերակատարմամբ։ Դա նախև առաջ Արցախի կարգավիճակի հարցի փակումն է, Արցախի վերաինտեգրումը Ադրբեջանին, ինչպես նաև Հայաստանի հնարավոր նախաձեռնությունների զսպումը պատերազմի սպառնալիքով։ Ռուսական զորախումբն Արցախում է կարգավիճակի վերացման և Շուշին ու Հադրութը Բաքվին հանձնելու դիմաց։ Արցախի ՊԲ դիրքերի վրա հարձակումը ՌԴՊ-ն ամենօրյան փոփագրում արձանագրված է ընդհանուր, չի նշվում հրադադարի խախտողի ու հայ վիրավորների մասին։ Հայերը պետք է բավարարվեն միայն վատ խաղաղությամբ, առանց քաղաքական իրավունքների ու երաշխիքների։ ՀՀ եւ Արցախի պաշտոնյաներն ու ընդդիմադիրները Բաքվի յուրաքանչյուր ահաբեկչությունից հետո կրկնում են Բերանացի արված տեքստը։ Դրանով Բաքուն փորձում է կասկածի տակ դնել հեղինակազրկել ռուս խաղաղապահների առաքելությունը։ Մեկ այլ իրավիճակում, օրինակ պահանջատիրության պարագայում, գուցե այս արտահայտությունն իմաստ ունենար, սակայն տվյալ դեպքում ակնհայտ է ռուսական զորախմբի վրայից պատասխանատվությունը հանելու հրահանգը։ Բաքվի դժգոհությունները ռուս խաղաղապահներից, ինչպես նաև հայ մամուլում խաղաղապահների շուրջ հյուսվող հեքիաթները, քարոշչական նույն ժանրից են։ Նպատակը հայերին համոզելն է, որ ընտրություն չկա, պատերազմ կամ սողացող պատերազմ, սա է առաջարկվում հայերին, ավելորդ է ասել, որ հետևանքը նույնն է լինելու։ Ընտրություն կա, և այն սկսում է հստակ պահանջներից ու հրադադարի երաշխավորի պատասխանատվության շեշտադրումից։ ՀՀ և Արցախի ռուսահպատակ վարչակազմերն ու խորհրդարանական ընդդիմությունը չեն դնում նման պահանջներ, և ոչ միայն այդ հարցում։